Ինքնաբացարկի միջնորդություն ենք ներկայացրել մի շարք պատճառաբանություններով եւ գլխավոր հարցը իհարկե նա է, թե ինչպես է այս բողոքը մակագրվել Արմեն Դանիելյանին։ Իհարկե մենք բարձրացրեցինք այդ հարցը եւ ակնկալում էինք պատասխան, բայց բնականաբար նա ընդհանրապես ասաց, որ նախագահն է մակագրել եւ որեւէ պատճառաբանություն չներկայացրեց, թե ինչ իրավունքով է նախագահը մակագրել իրեն։ Եվ սակայն մեր բարձրացած հարցերով մենք հասկացանք, որ այո, մամուլում շրջանառվող այն լուրերը, որ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի կողմից է արգրավում իրականացվել, որի արդյունքում էլ փաստորեն համակարգիչները, որի միջոցով պետք է իրականացվեր մակագրումը, արգրավել են եւ նախագահը ինքն է փաստորեն մակագրություն իրականացրել։ Նախ ասենք, որ սա բնականաբար օրենքով սահմանված կարգով չէ, որովհետև օրենքը նախատեսում է միայն մեկ դեպք, դա անհաղթահարելի ուժն է, որի պայմաններում նախագահը իրավունք ունի իրականացնելու մակագրություն։ Սա բնականաբար չի կարող համարվել անհաղթահարելի ուժ, որովհետև այդ համակարգը շատ արագ հնարավոր էր վերականգնել եւ մակագրությունը իրականացվել օրենքով սահմանված կարգով։ Մենք իհարկե հարց ենք բարձրացրել, որ սա լրջագույն խնդիր է, որ գործադիր մարմինը փաստորեն ուղիղ ազդեցություն է գործադրում դատական իշխանության նկատմամբ, եւ եթե այսպես լինի, ապա ոչ մի դժվարություն չկա վարույթ իրականացնող մարմինեն տվյալ պարագայում փաստորեն ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտն է իրականացրել արգրավումը, այն դեպարտամենտը, որի միջնորդությամբ Մանվել Փարամազյանը կալանավորված է եւ որը քննում է Մանվել Փարամազյանի վերաբերյալ գործը։ Այսինքն այդ մարմինը, որի ըստ էության միջնորդության բավարարման դեմ առաջայացյանի դատարանի որոշման դեմ բողոք է ներկայացված, կարող է գա համակարգիչը արգրավել եւ իրավիճակ ստեղծել, որ իրենց ցանկությամբ իրականացվի մակագրություն, ինչը եւ կատարվել է։ Ինչին արգրավել, դա բացատրվել է։ Չի բացատրվում ոչինչով, վարույթում դա ընդհանրապես չի երևում։ Չնայած պետք է երևար, եւ մենք այդ հարցը բարձրացրել ենք, որ դատավորը իրավունք ուներ այս դատական նիստը բացելու միայն այն բանից հետո, երբ որ ինքը կպարզեր, որ օրենքով սահմանված կարգով է այս մակագրությունը իրականացվել, որից հետո նոր ինքը իրավունք ուներ այս դատական նիստը գումարելու։ Բայց դատարանը նույնիսկ դա չի էլ պարզել եւ համենայն դեպս դա չբացահայտեց։ Իհարկե նաև այլ պատճառաբանություններ են բերվել, որովհետև մենք գիտենք, թե Արմեն Դանիելյանն ով է, սա այն դատավորն է, որը տարիներ շարունակ վատագույն դատավորն է ճանաչում, եւ այն դատավորն է, որ ոչ մեկի համար երևի գաղտնիք չէ, որ իշխանության ցանկացած պատվերը իրականացնում է։ Ուստի մենք խնդրել ենք նրան, որպեսզի ինքը ինքնաբացարկ հայտնի, եթե իր մեջ ընդհանրապես ինքը ուժ ունի, որը այդպիսի որոշում գոնե թե կայացնելու, որ ինքնաբացարկ հայտնի, ընդ որում մենք ներկայացրել ենք նաև Մանվել Փարամազյանի դիրքորոշումը, որը ներկայացրել է, որ ինքը ցանկանում էր իհարկե այս բողոքի քննարկմանը մասնակցել եւ դատարանի առջեւ իր խոսքը ասել, բայց այն բանից հետո, երբ որ պարզել է, որ դա լինելու է Արմեն Դանիելյանը, քանի որ ձևական բնույթ է կրում այլևս այս դատական նիստում բարձրացված հարցերը, ուստի նա չի ցանկանում այս դատական նիստին մասնակցել։ Մենք եւս նշել ենք, որ մենք եւս չենք մասնակցի դատական նիստին, եթե դատարանը որոշեց, որ ինքնաբացարկի միջնորդությունը չի բավարարում եւ այս դատական ստուգումը, եթե դա արդեն կլինի դատական ստուգում, կիրականացնի Արմեն Դանիելյանը։ Մենք անիմաստ ենք համարում, բողոքը ներկայացված է, բողոքի փաստարկները ամբողջը կան, բայց իհարկե մենք բազմաթիվ հարցեր ունենք դատարանի առջև բարձրացնելու, բայց մենք չենք կարող ձևականությունների ետևից ընկնել, ուստի եւ մենք խնդրել ենք, հորդորել ենք դատարանին, բերել ենք նախկինում կայացված իր բազմաթիվ որոշումներ եւ այլն, որով հիմնավորել ենք, որ ինքը անկաշկանդ գործել չի կարող, եւ հորդորել ենք ուղղակի ինքնաբացարկ հայտնել, տալ մեզ հնարավորություն, որպեսզի մենք այս հարցը բարձրացնենք այն դատավորի առջև, ով գոնե թե օրենքով սահմանված կարգով կքննի այս գործը եւ իրավունք կունենա այս բողոքը քննարկել։ Մենք նաեւ մի բան պետք է հավելենք, որ ըստ օրենքի, եթե կա անհաղթահարելի ուժ, ապա նախագահը իրավունք չունի մակագրելու այն դատավորին, որին ինքը կցանկանա։ Այնտեղ հստակ սահմանված է, որ ըստ ազգանունների այ բնական կարգի է մակագրվում։ Եթե այդպես նայելու լինենք, ուրեմն պետք է մակագրվեր օրինակ Ազարյանի
Դանիելյանին, ոչ թե Դանիելյանին, կամ մյուս դատավորներին, որոնք այբենական կարգով նախորդում են իհարկե Դանիելյանին։ Ու անհասկանալի է, այս պարագայում ինչպես մակագրվեց վատագույն դատավորին, ոչ թե լավագույն դատավորին, որը առաջին տեղն էր զբաղացնում այդ մակագրման ցուցակում, եթե օրենքով սահմանված կարգով լինել անհաղթահարելի ուժ եւ մակագրությունը իրականացրել նախագահ։ Անհաղթահարելի ուժը դիտի Սահակյան, օրինակ երբ համակարգը խափանվում է, դա է։ Ես համարում եմ, որ բնականաբար ոչ, որովհետեւ համակարգը վերականգնելը շատ կարճ ժամանակում հնարավոր է վերականգնել, անհաղթահարելի ուժ տարբեր իրավիճակներ կարող են լինել, որը վերականգնման ենթակա չի, այսինքն հիմա չի կարող, չէ, համակարգի չէ, բնականաբար, մենք նաև այդ հարցը բարձրացրեցինք, ինչու օրինակ 10 օր հետո է Փարամազյանի բողոքը մակագրվել, ինչու 10 օր հետո, եթե 10 օր հետո էիք մակագրում, ոչ թե ավելի վաղ էիք մակագրում, երբ որ համակարգիչները առգրավված չեն, ապա մակագրեիք 11-րդ օրը, երբ որ վերականգնված կլիներ դա, այսինքն եթե այդ մի օրը ձեզ պահանջում էր, որպեսզի դուք համակարգը վերականգնեիք, ապա վերականգնեիք, նոր մակագրությունը իրականացնեիք, այն էլ էլի եմ նշում, պատճառաբանություններ չհնչեցին, թե լավ, եթե նույնիսկ դուք սա համարում եք անհաղթահարելի ուժ, ապա ինչու չի մակագրվել այբենական կարգով, որը որ պահանջում է օրենքը, եւ ինչու չի մակագրվել օրինակ Ազարյանին։ Հիմա երբ կորոշվի, երբ է անցանկալի է, հա, դրա համար ամենայն դեպս մենք գիտենք, որ Ազարյանը համարվում է արդեն 4-րդ տարին լավագույն դատավորը եւ արդեն 4-րդ տարին վատագույն դատավոր համարվում է Դանիելյանը։ Բնականաբար այդ վատագույն եւ լավագույն լինելը գնահատականը մարդիկ չեն ստանում նրա համար, որ իրենք գեղեցիկ են կամ տգեղ են։ Իրանք ստանում են իրենց որոշումներով, իրենք ստանում են օրինականության ընկալումներով եւ օրենքը իրենք արդյոք իրականում կիրառում են օրենքը, թե ոչ։ Թե օրինակի համար ես ձեզ ասեմ, որ Դանիելյանը ընդ որում այն անձն է, ով կարող է օրինական դատական ակտեր կայացնել ու ինքը իր մեջ ուղղակի ուժ չի գտնում քաղաքական գործերով պատվեր չկատարել, եւ դա ակնհայտ է։ Դիկինսան, այսինքն այսօրվա նիստում մակագրման դատավորի ինքնաբացարկի մասն է քննարկել, ոչ թե խափանման միջոց կանոնավորման։ Այսօր քննարկվելու է այդ հարցը, մեկ ժամվա ընթացքում կհրապարակվի դատավորի որոշումը, թե ինքը բավարարել է արդյոք մեր միջնորդությունը, թե ոչ, որից հետո եթե նա կմնա այս գործով դատավոր, ապա պետք է իրականացնի դատական ստուգում, բնականաբար այդ դատական ստուգմանը մենք արդեն ներկա չենք գտնվի, մյուս կողմը կգտնվի եւ ինքը իր որոշումը կկայացնի։ Եթե ինքը չի լինի իր մեջ ուշ կգտնի, գոնե թե ասելու, որ այո, օրենքով սահմանված կարգով ինձ մակագրությունը չի իրականացվել, ուստի ես ինքնաբացարկ եմ հայտնում, այս պարագայում բնականաբար կլինի այլ դատավոր, որն էլ կստուգի որոշման օրինականության երկինքը։ Ես հակամ խնդրեմ նաև անդրադառնալ պարոն Փարամազյանի տեսակցության արգելքին այս մասով, բողոքարտման ձեր կողմից բողոքարտման գործընթացը ինչ փուլում է սպայի։ Այո, մենք արդեն բողոք ենք ներկայացրել, բնականաբար դա բավականին երկարատև գործընթաց է, որովհետև պրակտիկան ցույց է տալիս, որ ամիսներ է տևում, մինչև որ դատարանն է հասնում այդ բողոքը եւ մինչեւ որ դատարանն է։ Ինչ հիմնավորումներ է ներկայացրել իր այդ որոշումը կայացնել։ Ընդհանրապես ոչ մի հիմնավորում չի ներկայացրել այդ որոշման մեջ, ուղղակի գրել է, որ որպեսի օբյեկտիվ բազմակողմանի քննվի գործը եւ այդ հնարավորությունն ունենա, ապա այս պարագայում ինքը գտնում է, որ պետք է արգելք կիրառվի եւ հեռախոսազանգերի եւ նաեւ տեսակցությունների, բնականաբար օրենքը պահանջում է, որպես բացառիկ դեպքերում դա պետք է լինի, պետք է բնականաբար լինեն հիմնավորումներ, հիմնավորումներ չկան։